Բարև ձեզ, եթերում իրավունք TV-ն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք ԱԺ պատգամավոր Նաիրա Զոհրաբյանին։ Բարև ձեզ, Տիկին Զոհրաբյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Տիկին Զոհրաբյան, արդեն մի քանի օր է, ինչ նախընտրական քարոզարշավը սկսվել է, հնչել են շատ սուր հայտարարություններ, ինչպես կգնահատեք սկիզբը։ Տեսեք, այս ես որպես թե նախկին լրագրող, թե որպես երկարամյա փորձառություն ունեցող պատգամավոր շատ նախընտրական քարոզարշավերի եմ մասնակցել, հետևել եւ պիտի ասեմ, որ այս քարոզարշավը ունիկալ է։ Ունիկալ է նրանով, որ բացառապես այն քաղաքական չէ։ Մենք չենք տեսնում, կարծեմ ընտրությունների մասնակցում է 26 կուսակցություն եւ դաշինք, մենք չենք տեսնում ծրագրերի բախում, մենք չենք տեսնում Հայաստանի ապագայի տեսլականի մրցակցություն, մենք տեսնում ենք ատելության խոսք, մենք տեսնում ենք հայհոյանք, մենք տեսնում ենք բռնի ուժով իշխանության թեկնածուի հավաքներին վերման ենթարկված մարդիկ, եւ որ ամենազարգուրելին է ինձ համար, մենք տեսնում ենք միջազգային կառույցների ընտրությունները վերահսկող կազմակերպությունների եւ մասնավորապես ՀՀԿ ԺՀՄԻԳ-ի քար լրությունը։ Ես տեղյակ եմ օրինակ, որ թեկնածուներից մեկի տվյալ դեպքում Հայաստան դաշինքը իշխանության կողմից վարչական ռեսուրսի կիրառմամբ ամբողջ փաթեթ է ուղարկել ԺՀՄԻԳ-ին, եւ մոնիտորինգի ենթարկող այդ կառույցը, ընտրությունները, նրանց երկարաժամկետ դիտորդական առաքելությունը, որ այս պահին գտնվում է Հայաստանում եւ դիտարկում է ընտրությունները, որևէ արձագանք չի տվել։ Ես 3 արդեն պաշտոնապես դիմել եմ Հայաստանում հավատարմագրված Եվրոպական միության բոլոր դեսպաններին, դիմել եմ Հայաստանում Ռուսաստանի արտակարգ եւ լիազոր դեսպանին, դիմել եմ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի ներկայացուցչին, Եվրոպայի խորհրդի գրասենյակին, ներկայացրել եմ կոնկրետ ցիտատներ, կոնկրետ փաստեր, գործող վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչապետի Թեկնածու Փաշինյանի կողմից օգտագործվող անցենզուր բառամթերքի, ես չկրկնեմ նրա օգտագործած բառամթերքը, որովհետև բացարձակապես հաճելի չէ այդ ամենը։ Այս նաև սպառնալիքներ։ Այո, սպառնալիքներ, որոնք քրեական բռնության կոչեր, որոնք քրեական օրենսգրքով նախատեսում են պատժամիջոցներ, ավելին ընտրական օրենսգրքի 19 հոդվածի 8-րդ կետը հստակ նախատեսում է, եւ այդ հոդվածով ես դիմել եմ նաեւ կենտրոնական ընտրական հանձնաժողովին, եթե քարոզարշավի ընթացքում վարվում է այնպիսի քարոզարշավ, որը կարող է ազդել ընտրությունների ելքի վրա, ապա ընտրական հանձնաժողովը պարտավոր է դիմել վարչական դատարան եւ կասեցնել, օրինակ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության մասնակցությունը ընտրություններին, որովհետև Նիկոլ Փաշինյանը, օրինակ, նման կոչ անելով իր համակիրներին, վերջերում են բառացի. «Գնացեք ընտրական տեղամասեր, մեր թավշյա մանդատը փոխարինեք փողպատե մանդատով, ու դուք կտեսնեք քաղաքական վենդետաներ, քաղաքացիական վենդետաներ, կտեսնեք կադրային ջարդ ու փշուր, բոլոր ստահակները քշվելու են պետական կառավարման համակարգիցի դեպ այս կոչից հետո, որը արվեց Արարատի մարզերի գյուղական բնակավայրերից հետո, մենք տեսանք, որ Փաշինյանի ոգևորված համակիրները հարձակվեցին արդեն արտաշատում լրագրողների վրա, բռնության ենթարկեցին լրագրողին, քաշքշեցին անգամ մեքենան, որով տեղափոխվում են լրագրողները, եւ ամենան անցենզուր իր համակիրները ամենա անպարկեշտ հայհոյանքներն էին հնչեցնում իրենց մասնագիտական պարտականությունը կատարող լրագրողների հանդեպ եւ այն քաղաքացիների հանդեպ, ովքեր չեն կիսում Նիկոլ Փաշինյանի տեսակետները, եւ ես ակնկալում եմ միջազգային հանրության արձագանքը այս քաղաքական բեսպրեձելին, այս ապելության խոսքին, որովհետեւ հասարակությունը բաժանված է երկու հատվածի։ Երեք մենք տեսանք, նաև կադրեր էին գցել օկտատերերից մեկը, քաղաքացիներից մեկը, որքան հասկացա միջադեպը տեղի է ունեցել գումի շուկայում, երբ վաճառողների եւ քաղաքացիների միջև ընդհուպ ձեռնամարտ էր բռնկվել
Նիկոլ Փաշինյանին կամ այլ մեկ այլ թեկնածուին սատարել չէ սատարելու կոնտենտում, սա անընդունելի է եւ իմ տպավորությամբ, իսկ ես կարծում եմ իմ տպավորությունը կկիսեն շատերը, Նիկոլ Փաշինյանը երկիրը տանում է քաղաքացիական բախումների, Նիկոլ Փաշինյանը երկիրը տանում է ընդհարումների, Նիկոլ Փաշինյանին քիչ էր 2008 թվականի մարտի 1-ը եւ հիմա Փաշինյանը փորձում է հրահրելով, հա, հասարակության մի սեգմենտի ատելությունը բորբոքելով մյուսի հանդեպ երկիրը տանել քաղաքացիական բախումների, երևի թե կանխազգալով իր պարտությունը առաջիկա ընտրություններում։ Տիկին Զոհրաբյան, երեկ եղավ բացահայտում մեր նախկին նախագահի կողմից, Սերժ Սարգսյանի կողմից, դրանից առաջ ներկա վարչապետը նրա նկատմամբ մեղադրանքներ հնչեցրեց։ Այո, այս ամենից ինչ եզրակացության կարող են գալ։ Տեսեք, իհարկե մեղադրանքները հնչեցրած Նիկոլ Փաշինյանին, հանրապետության երրորդ նախագահին, իհարկե զազրելի մեղադրանքներ էին, եւ բնականաբար Փաշինյանը չկարողացավ ներկայացնել որևէ ապացույց այդ մեղադրանքները հաստատող, եւ ասվեց, որ 24 ժամ հետո կհրապարակվի, հա, փաստ։ Իհարկե ես անկեղծ պիտի լինեմ, որ հասարակության մեծ հատվածը հիասթափված է հրապարակված ձայնագրությունից, որովհետև մեր հասարակությունը սովոր է էքշնի, մեր հասարակությունը սովոր է, հա, այսպես, հա, որ քանի որ Նիկոլ Փաշինյանը իր հետ քաղաքական մշակույթ բերեց կոմպրոմատները, իր հետ քաղաքական մշակույթ բերեց քաղաքական անդիմախոսների անձնական կյանքի մեջ քիթը խոթելու, այսպես, հա, օրակարգը, իր հետ քաղաքական մշակույթ բերեց կեղտոտ ֆեյքային պատերազմը, երբ որ նա չի խորշում անգամ քաղաքական անդիմախոսների անձնական կյանք ներխուժել, բնականաբար բոլորը ակնկալում էին, որ նման մի բացահայտում պիտի լինի, եւ բոլորը սպասում էին դրան, եւ ասեմ, որ ինքը այնպես է հասարակությանը նստեցրել կեղտի ապելության կոմպրոմատների թմրասեղի վրա, որ հասարակությունը միայն դրանից է, հա, իրեն հասարակության մի հատված, հա, չվիրավորեմ հասարակության մեծ հատվածին, ով ուղակի զարհուրում է, հա, Փաշինյանական գործիքակազմից անդիմախոսների դեմ պայքարում, կա հիասթափություն, որ սա այն չէ, ինչ սպասում էր հասարակությանը, որտեղ մեր հասարակությունը չես կարող զարմացրել նրանով, որ Նիկոլ Փաշինյանը կարող է իրեն դնել նաև գժիտը, ինչպես ինքն է ասում բառացի այդ ձայնագրության մեջ, կարող է ֆռացնել, ասեն, գերտերությունների ղեկավարներին, ինչպես օրինակ ասենք Պուտինին, հա, կարող է Լուկաշենկոին, նաև Նազարբայևին դնել, հա, ծիծաղելի վիճակի մեջ իր բարերնեմ ցիտում։ Այս առումով, եթե լինեմ շատ անկեղծ, որ այդ ձայնագրությունը իր նպատակին հասավ, այդպես չէ, որովհետև հասարակության սթափ հատվածը ասում է, եւ մենք բոլորս էլ գիտենք, որ Նիկոլ Փաշինյանը իրեն կարող է դնել գժիտեղ իր խնդիրները լուծելու համար, բայց ես գտնում եմ, որ այդուհանդերձ ես չէի սպասում, որ հանրապետության երրորդ նախագահ, այսինքն որևէ իրեն հարգող գործիչ չի կարող իջնել Նիկոլ Փաշինյանի մակարդակին եւ հրապարակել անձնական բնույթի նյութեր, ինչին լինենք անկեղծ սպասում էր հասարակությունը։ Այդ դեպքում մենք ինչով կտարբերվենք Նիկոլից, երբ որ ինձ շատ դեպքերում ասում են, դուք շատ բան գիտեք Նիկոլ Փաշինյանի մասին հայկական ժամանակում ձեր համատեղ աշխատած տարիներից, ինչի՞ չեք ասում, ինչի՞ չեք հրապարակում։ Ես իմ պատասխանը մեկն է, այո, գիտեմ, այո, տեսել եմ, այո, շատ բան իմ ներկայությամբ է եղել, բայց եթե ես այդ մասին խոսեմ, ես ինչով կտարբերվեմ Նիկոլ Փաշինյանից։ Եթե ես Նիկոլ Փաշինյանի ատելությանը, այս կեղտոտ ֆեյքային պատերազմին, որ հայտարարված է նաև իմ դեմ, եւ ձայնագրություններ են կեղծվում եւ այլն եւ այլն, պատասխանեմ իր ձեռագրով, իր ստիլով, իր ոճով, իր գործիքակազմով, ապա ես կլինեմ Նիկոլ Փաշինյան, ես չեմ ուզում լինել Նիկոլ, եւ ես չեմ ուզում, որ մեր հասարակությունում քաղաքական մշակույթը մնա այս ցածրագույն պլանկային, սա գիտեք գորկու դնոն է, դնո, դնո, ավելի ներքև ամեն անգամ թվում է, թե հնարավոր չէ իջնել, մեզ ամեն անգամ թվում է, թե Նիկոլ Փաշինյանը քաղաքական դիսկուրսը, քաղաքական լեքսիկոնը չի կարող իջեցնել առավել դնոյի, բայց ամեն անգամ մենք հասկանում ենք, որ այս մարդը չունի անդունդի, չունի դնոյի իր վերջնագիծը։
ցավոք։ Ինչպես նշեցիք, այս քարոզարշավը աննախադեպ, ունիկալ է, հնչեցրած արտահայտությունների եւ այդ մտնոլորտի, որը ստեղծվել է, նաեւ մեծ աղմուկ բարձրացրեց այդ գերիների մասին իր հնչեցրած, հա, արտահայտությունը։ Որ պատրաստ է որդու, այո։ Եվ այդ որդու հետ կապված իր պատրաստակամությունը ուղարկել, կարծես թե Ադրբեջանում ուղակի հերթական ինչ որ ծիծաղի եւ չգիտեմ, զավեշտի, հա, զավեշտի ինչ որ թեմա դարձավ։ Գիտեք, նայեք, նախ դա քաղաքական տգիտություն է երկրի ղեկավարի կողմից սեփական որդուն առաջարկելը, դա պոպուլիզմի, դա ընդամենը պոպուլիզմ է, եւ պիտի ասեմ, որ քանի որ Նիկոլ Փաշինյանի սեգմենտը, հա, IQ-ի հետ որոշակի խնդիրներ ունեցող սեգմենտն է, ես այդտեղ չեմ մեղադրում այդ մարդկանց քավլիցի։ Միգուցե մենք էլ ենք մեղավոր, միգուցե մենք տարիներ շարունակ չկարողացանք կրթել հասարակությանը, մենք միգուցե նաև լռելային խրախուսեցինք տգիտությունը եւ անգրագիտությունը, երբ որ մարդը կարող է ասել, դե ինչ է եղել, որ երեք նայում եմ իր հանրահավաքում, կարծեմ մարալիկում էր, թե որտեղ էր, որ սյունեցիները թող գնան Սյունիքը նախկին իշխանություններից ուզեն, սա տգիտության ֆերվերգ է, տգիտության հրավառություն է։ Միգուցե մենք եւս մեղավորենք, որ հասարակությանը չկարողացան կրթական ցենզը բարձրացնել, եւ այսօր մենք ցավոք սրտի ունենք այն, ինչ ունենք, մենք ունենք, ինչ ասեմ, ինտելեկտի հետ լրջագույն խնդիրներ ունեցող մի սեգմենտ, հա, հենց այդ սեգմենտն էլ Նիկոլ Փաշինյանի էլեկտորատն է, նրան աստվածացնող էլեկտորատն է, եւ երբ որ այդ էլեկտորատի համար ասվում է, որ ես պատրաստ եմ իմ որդուն զոհաբերել, այդ էլեկտորատը խրախճանում է, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը շատ հրաշալի գիտի այդ էլեկտորատի հույզերի, այդ էլեկտորատի, այսպես ասենք, թուրք կետերի վրա ազդելու կնոպկաները, հա, նա շատ հանգիստ էսպես դաշնամուր է նվագում այդ իր փոքր, բայց ագրեսիվ էմոցիոն և կրթության հետ որևէ աղերս չունեցող էլեկտորատի վրա, բնականաբար նրա այդ մեսիջը, այդ հայտարարության հասցեատերը ոչ Ալիևն էր, ոչ էլիտան էր, ոչ ես եւ դուք էինք, նրա այդ հայտարարությունները, որ ես պատրաստ եմ զոհաբերել իմ որդուն իր այդ փոքր ագրեսիվ եւ կրթական ցենզի հետ լուրջ աղերսներ ունեցող էլեկտորատն, եւ ինքը իր այդ էլեկտորատի հետ շատ ճիշտ եւ շատ գրագետ աշխատում է, ինքը կարողանում է կառավարել այդ էլեկտորատի էմոցիաները, այդ էլեկտորատին ինքը խամաճիկի նման կառավարում է, եւ այդ էլեկտորատը ինքը ինչ էլ ասի, այդ էլեկտորատը ընդունելու է որպես աստվածաշնչյան ճշմարտություն, իսկ իրականում դա իր այդ հայտարարությունը, դա ծայրահեղ եւ գրեհիկ պոպուլիզմ էր, եւ բնական է, ես իհարկե պաշտոնական արձագանք Ադրբեջանի քաղաքական էլիտայից դեռևս չեմ լսել, բայց մեկ րոպե անգամ չեմ կասկածում, որ պաշտոնական արձագանքը լինելու է զավեշտալի։ Երեք տարածվել էր սոցիալական ցանցերում Ալիևի կողմից արդեն հնչեցրած պատասխանը, եւ հերթական անգամ ուղղակի հայերին դարձրեց ծիծաղի բառը։ Այո, ես չեմ կարծում, ես չեմ տեսել, որ դա Ալիևի պաշտոնական պատասխանն է, ասվում էր, որ այդպես է։ Հա, ոչ պաշտոնական։ Հա, բայց ես սովոր եմ գործ ունենալ փաստերի հետ, ես չեմ բացառում, որ այսօր կամ վաղը կլինի նաեւ միդից կամ որևէ այլ քաղաքական գործիչ Ադրբեջանի պաշտոնական պատասխան, բայց վստահ եղեք, որ այն իր բովանդակությամբ, իր մեսիջներով բնավ չի տարբերվելու այն պաշտոնական, հա, ճակերտավոր, որ շրջանառվում է, որ սա է եղել պատասխանը, մոտավորապես նման մի բան վստահաբար այլ արդեն պաշտոնապես պատասխանելու են, որովհետև ես նորից եմ կրկնում, դա ծայրահեղ պոպուլիզմ է, որի իմպուլսները ընդհանրապես զգացական են, որի իմպուլսները սեփական փոքր, ագրեսիվ, չարացած, ամեն ինչից դժգոհ, իրենց դժբախտությունների, իրենց չկայացվածության, իրենց աղքատության, իրենց սոցիալական կարգավիճակի համար միշտ երրորդ մեղավորին փնտրող մասան է, սեգմենտն է, շատ հաճախ ինձ հարցնում են, ինչու ինքը ունի այդպես սեկտանտների, աղանդավորների մի սեգմենտ, որն է դրա հոգեբանական ենթաշերտը։ Ես փորձել եմ նաև հոգեբանների հետ զրուցել հասկանալու համար, եւ շատ հստակ բացատրություն ունի մարդը, տղամարդը, որ չի կարողանում իր աշխատանքով ընտանիքը պահել, չի կարողանում աշխատել, արժանավայել, արժանապատի, եւ ոչ միայն այն պատճառով, որ աշխատանքի խնդիր կա, այլ նաեւ որ ինքը չի էլ ցանկանում աշխատել, եւ երբեմն ինքը իր խղճի հետ
դիալոգ ունի, հա, խղճի հետ խնդիր ունի, որ չի կարողանում իր ընտանիքը պահել, ահա եկավ Նիկոլ Փաշինյանը եւ իրեն ասեց, որ դու չես կարողանում քո ընտանիքը պահել եւ դրա մեղավորը ոչ թե դու ես, այլ երրորդ մարդն է, նախկիններն են, օլիգարխներն են, չգիտեմ օլիգարխների թիկնապաներն են, Ռուսաստանն է, Ամերիկան է, ով ասես, Մուրատովն է, ով ասես, բայց դու չես, եւ նա արդարացրեց այդ մարդուն եւ դրա համար այդ մարդը հիմա, հա, կարճած է Նիկոլից, որովհետեւ Նիկոլը արդարացումն էր իր չստացված եւ չկայացած կյանքի, նույնը վերաբերում է նաեւ կանանց։ Ես որպես քին հիմա չեմ ցանկանում թիրախավորել եւ գնահատական տալ Նիկոլին աստվածացնող կանանց, որոնցից մեկը ասում էր Նիկոլի գլխից մաս պակաս, ես ինքնասպան կլինեմ, ես չգիտեմ իր երեխայի դեպքում, եթե ունի երեխա, այդպիսի բան կասեր թե ոչ, բայց նայեք այդ սեգմենտին, հա, նայեք եւ կհասկանաք, թե ինչի արտացոլումն է Նիկոլը իրենց համար։ Այսօր մենք ունենք սահմանների անվտանգության խնդիր, վտանգված է մեր անվտանգությունը, անկախությունը, ըստ ձեզ ինչքանով էր նպատակահարմար այս ընտրությունների անցկացումը։ Համաձայն եմ ձեզ հետ, ես կարծում եմ, որ ադեկվատ եւ լեգիտիմ եւ արժանապատիվ կլիներ, եթե նոյեմբերի 9-ին ժողովրդի թիկունքում, ի դեպ հիշում եք, հանրապետության հրապարակում բղավում էր, ասում էր, այս պահին Արցախի հետ կապված որևէ առաջարկ չկա, բայց եթե լինի, ես կգամ, կկանգնեմ այս հրապարակում, ձեզ կասեմ, ահա, սա են առաջարկել եւ դուք ինձ կլիազորեք ինչ անել։ Բնականաբար այդ ամենը չեղավ, ինքը ժողովրդի, իր ժողովրդի 3 միլիոն վարչապետերի թիկունքում հանձնեց Արցախը, հանձնեց, որպիսի իրեն չասեին դավաճան, երբ որ Ռուսաստանի նախագահի կողմից հիշեցնեմ, ես սա անընդհատ պիտի հիշեցնեմ, որտեվ ես սա համարում եմ դավադրություն եւ դիվերսիա եւ դավաճանություն հայ ժողովրդի հասցեին, հոկտեմբերի 19-ին 20-ին եղավ առաջարկ կանգնեցնել պատերազմը եւ Շուշին կմնար հայկական եւ մենք չենք ունենա հազարավոր զոհեր, Նիկոլ Փաշինյան անգամ հարկ չի համարել անվտանգության խորհրդի նիստում այդ առաջարկը ներկայացնել անվտանգության խորհրդի անդամներին եւ քննարկել։ Եվ այսօր, այո, մենք ունենք, ահա, այս իրավիճակը, երբ մայիսի 12-ից ադրբեջանական զինուժը 1000 եւ արդեն ասում են ավելի իր զինուժի ներկայացուցիչներով տեղակայված է Սյունիքում, Գեղարքունիքում, խրամատներ են փորում, հսկայական տեխնիկա են վերել, ամրակայում են իրենց առաջնագիծը, եւ մենք այս, հա, ֆոնին ես անկեղծ ասած բարոյապես չեմ էլ պատկերացնում, ինձ համար դժվար է պատկերացնել, մտնել բակ, որտեղ կան զոհվածներ, որտեղ կան ռազմագերիներ, կան հարյուրավոր, եթե ոչ հազարավոր անհետ կորածներ, եւ ասենք օրինակ ներկայացնել, թե ինչպես էս պատկերացնում, ասենք մակրոտնտեսական կամ միկրոտնտեսական ցուցանիշների աճը, իհարկե արժանապատիվ կլիներ, գոնե նվազագույն արժանապատվություն, եթե Նիկոլ Փաշինյանը կապիտուլացիոն այդ փաստաթուղթը ժողովրդի թիկունքում ստորագրելուց հետո հրաժարական տար, բայց մենք հասկանում ենք, որ գործ ունենք մի քաղաքական գործ չի հետ, որը բարոյական որևէ կարմիր գիծ չունի, ես այդ օրինակը բերում եմ եւ հիմա էլ կբերեմ, դուք պատկերացնում եք 45 թվականի երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Հիտլերը ոչ թե ինքնասպան լիներ, այլ որոշեր առաջադրվեր ընտրություններում, ասեմ այդ ժամանակվա մամուլը, հա, արխիվները մենք նայել ենք, հենց այդ ժամանակ կապիտուլացիայի ժամանակ ինքը Գերմանիայում դերևս ուներ համակիրների մեծ բանակ, եւ եթե ինքը չգնար ինքնասպանության, այլ որոշեր առաջադրվեր, ապա բավականաչափ ձայն կհավաքեր, ինչպես հիմա այսօր ես վստահ եմ, որ Փաշինյանը չի վերարտադրվելու, դա այլևս բացառվում է, նա չի լինելու Հայաստանի Հանրապետության վարչապետ, լինի դա ընտրությամբ թե հետընտրական գործընթացներով, բայց այո, Փաշինյանն էլ այդուհանդերձ ունի որոշակի տոկոս, կլինի 20-25, միջև, հա, գուցե եւ 27-28% նա ձայն հավաքելու է, նույնիսկ եթե անգամ փորձեք իր առել վարչական ռեսուրս, միևնույն է, Նիկոլ Փաշինյանը երբևէ այլևս Հայաստանի Հանրապետության վարչապետ չի լինելու, եւ դրա գիտակցումն է, իսկ ինքը հիմար մարդ չէ, ինքը շատ լավ հասկանում է այդ ամենը, եւ իր այս էմոցիոնալ սրիվները,
կոնվենցիոնալ պայթունները հենց այդ փաստի դիտակցումն են, երեք մենք տեսանք, հա, Գյումրիում, հա, գրեթե դատարկ հրապարակը, իսկ ինքը իր քայլարշավը սկսեց Գյումրիից, այսօր լինենք անկեղծ, ինքը Երևանում պարտված է, մարզային խոշոր քաղաքներում ինքը պարտվում է ամեն օր, իր հիմնական էլեկտորատը մնացել է գյուղական փոքր բնակավայրերը, որտեղ այո, ինքը դեռևս ունի աջակցություն, աջակցություն այն մարդկանց, ովքեր կարող են օրինակ նման ցնդաբանություն ասել, որ Նիկոլը չի ստորագրել, ասենք նախկիններն են ստորագրել կապիտուլացիոն փաստաթուղթը, Նիկոլի գլխին, ինչպես ասում էր երեք թե առաջի օրը մի երիտասարդ տղամարդ, Նիկոլի գլխին ատրճանակ են պահել եւ ստիպել են այդ ստորագրությունը հա վերցնել իր վրա, սա իհարկե ցնդաբանություն է, սա իհարկե անհեթեթություն է, բայց ցավոք սրտի գյուղական հերավորներում կան, ահա այդպիսի ցնդաբանություններ առաջ տանող մարդիկ, որոնք գնալու են եւ ընտրելու են Փաշինյանին, բայց ես ձեզ վստահեցնում եմ, երբ որ ասում են, բայց մենք տեսնում ենք, ախր նրանք, չէ, պարզապես մենք տեսնում ենք այդ ագրեսիվ սեգմենտին, որը առաջնագծում է, նրանք երբեք, նրանք միշտ եղել են մասովկա, նրանք կյանքում առաջնագիստ չեն եղել, հիմա Նիկոլը իրենց տվել է շանս գալ առաջնագիստ, նրանց ընդհանրը աղմուկն է շատ, նրանք ընդհանրը բղավում են, չգիտեմ, գոռում են, իրենց աղմուկն է շատ, իրականում իրենք որակի մասին չխոսեմ, տոկոսային առումով եւս այլևս այնքան չեն, որ կարողանան Հայաստանում այլևս որոշեն ով է լինելու իշխանությունը, այդ սեգմենտը բարեբախտաբար Հայաստանում այլևս չի որոշելու իշխանություն, որովհետև իշխանություն յուրաքանչյուր երկրում ով ուզում է ունենալ ապագա եւ ով ասում է կա ապագա, պիտի որոշի էլիտան, հասարակության էլիտան, այլապես երբ որ էլիտան չի որոշում, մենք ունենում ենք այն, ինչ ունեցանք 18 թվականի հեղափոխությունից հետո։ Տիկին Զոհրաբյան, դուք վերահսկման ընտրությունների վերահսկման կոմիտեի անդամ եք, կոմիտեն հնարավորություն ունի հսկել, որպեսզի չկեղծվեն ընտրությունները։ Տեսեք, ասել, որ մեր կոմիտեն տենց այդքան լայն գործիքակազմ ունի եւ մենք կարող ենք ահազանգի դեպքում լինել, ասենք Սյունիքում, չգիտեմ, Տավուշում, Գեղարքյունիքում, այդպես չէ։ Մենք այո, ունենք նաեւ անոնիմ, հա, անանուն ահազանգեր ստանալու ֆորմատ, երբ որ պաշտոնյաները օրինակ հրաժարվում են իրենց անունը հրապարակել, նման դեպք եղավ նաեւ Մեծամորի դեպքում, երբ որ բազմաթիվ պաշտոնյաներ հենց Մեծամորից մեզ ասեցին, որ ատոմակայանի աշխատակիցներին 3 ավտոբուսներով բռնի ուժով մոտ 700 հոգի տանում են Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումը, մենք իհարկե անձի անունը չենք հրապարակում եւ իր տրամադրած տեղեկատվությունը ճշտում ենք, բայց մենք աշխատում ենք, համագործակցում ենք հիմնականում ընդդիմադիր ֆորմատների նախընտրական շտաբերի հետ, եւ երբ որ որևէ ահազանգ ենք ստանում, որ մեր ձեռքը, ասենք, չի կարող հասնել, մենք ֆիզիկապես այդ պահին ընդեղ լինել չենք կարող, մենք դա այսպես, հա, փոխանցում ենք այս կամ այն կուսակցության շտաբին եւ իրենք իրենց մարզային կառույցներով տեղեկատվությունը ճշտում են եւ փոխանցում են մեզ։ Ասեմ, որ բավականաչափ ակտիվ ահազանգեր է ստանում շտաբը, կոմիտեն վարչական ռեսուրսի կիրառման մասով, այսինքն այդ Նիկոլ Փաշինյանի հետ այսպես շրջիկ մասով կայ, հա, շրջում մի քանի 100 հոգուց բաղկացած, նաև կարծեմ մեր գործընկերներից լրագրող լրատվամիջոցներից մեկը հրապարակել էր փոքր մի քանի վարկյանանոց տեսանյութ, որտեղ այդպես տրեներովկա են անում, հա, ինչպես պիտի բղավեն Նիկոլ վարչապետ, հա, գիտեք, զավեշտ է, նայում ես կանայքեն, մտածում ես, ինչպես կարող է կինը համաձայնել դառնալ ինչ որ մի բանի մասովկա, չգիտեմ, իր կամքով կամ իր էմոցիաներով կամ դրա դիմաց իրենց ինչ որ, հա, նյութական այսպես շահագրգռում են, ես չգիտեմ, ինձ համար երկու դեպքում էլ դա տագեղ է եւ զարհուրել է։ Մենք այո, մեր ռեսուրսներով եւ նաեւ ընդդիմադիր քաղաքական ուժերի շտաբերի հետ բավականաչափ ակտիվ համագործակցելով կարծում եմ, թե հիմա, թե որ շատ ավելի կարեւոր է ընտրությունների օրը, որովհետեւ մենք հիմա մի քանի այլ ահազանգեր ենք ստացել կեղծանձնագրերի շրջանառվող վերաբերյալ, որը պետք է ճշտվի, ես հիմա դրա համար նման իմպերատիվ
պնդող հայտարարություն չեմ անի, ազանգեր են ստացել, որ հնարավոր է կամ արդեն քրեակատարողական հիմնարկներից կալանավորներ են դուրս գալու, որոնք մի քանի տեղամասերում պիտի ընտրեն։ Սա ահազանգ է, կրկնում եմ, դեռևս հայտարարություն եւ պնդում չէ, որովհետեւ դա եւս պետք է ճշտվի։ Ահազանգ ենք ստացել այդ մասին, երեք Ռուբենը Մելիքյան հայտարարեց, որ նույն անուն ազգանունով, ծննդյան թվով, հա, մի քանի 30 քանի այսպես զուգադիպություններ կան տարբեր հասցեներում գրանցված, պիտի հասկանանք, դա նույն մարդն է, որը գրանցված է տարբեր հասցեներով եւ ըստ այդմ տարբեր տեղեր է ընտրելու, թե այդքան կարող է զուգատիպություն լինել նույն անուն, ազգանուն, հայրանունով, ծննդյան տարի, ծննդյան ամիս եւ ծննդյան օր, այդքան զուգադիպություն, այսինքն ահազանգերը շատ են, եւ նաեւ ասեմ, 2-3 ահազանգերի դեպքում արդեն կենտրոնական ընտրականը շատ օպերատիվ արձագանքել է, ընտրացուցակներից հանվել են, հա, երկու հոգի, ովքեր կեղծ, ուրեմն փաստաթուղթ էին ներկայացրել անձնագրայինից, վերջին պահանջվող X տարում մշտապես Հայաստանի Հանրապետությունում բնակվելու մասին։ Այսօր հասարակության համար ամենացավոտ թեմաներից է նաև գերիների թեման, որը մինչև այժմ լուծված չէ, գիտեմ, որ դուք զբաղվել եք եւ շարունակում եք զբաղվել այդ թեմայով, ձեր ջանքերի շնորհիվ նաեւ գերիներ ունենք վերադարձած։ Ինչու մինչև հիմա հարցը լուծում չի ստանում եւ կարող ենք մոտակա ժամանակում ակնկալել, որ կվերադառնանք։ Սա, սիրելի Զարուհի, ես չեմ վերցնի ինձ նման պատասխանատվություն հայտարարելու, որ մոտակա ժամանակում ռազմագերիները կվերադառնան։ Շատ ցավալի process է գնում, մենք նայում ենք, որ Ադրբեջանի ծանր հանցագործությունների դատարան արդեն սկսել է մեր ռազմագերիների դատավարությունը, որոնց մեծ մասին մեղադրանք է առաջադրված դիվերսիայի, տերորիզմի, ինչ որ անհետեգուն, ես կարդացել եմ մեղադրական եզրակացությունները, չգիտեմ, պայթյունների, դիվերսոն գործողությունների, երեք չէ առաջի օրը արդեն Մարալ Նաճարյանի ամուսնու Վիգենի հանդեպ մեղադրող կողմը պահանջեց 20 տարի ազատազրկում, մենք կարող ենք երեք շարունակում մեր մյուս երկու ռազմագերիների դատավարությունը, մենք կարող ենք ենթադրել, որ մյուսների հանդեպ եւս մեղադրող կողմը պահանջելու է 15-ից 20 տարի ազատազրկում, ինչու այս հարցը չլուծվեց, շատ պարզ, որովհետև երբ որ Նիկոլ Փաշինյանը ստորագրում էր կապիտուլացիոն համաձայնագիրը, նա գոնե այդ ժամանակ պիտի իմպերատիվ պահանջ դներ, որ չի ստորագրի որևէ բան, հա, միչև բոլոր գերեվարված անձինք չվերադարձան, բայց նա ոչ միայն այդ ժամանակ դա չարեց, այլև, եթե չեմ սխալվում, այո, հունվարի 11-ին Մոսկվայում երակող հանդիպման ժամանակ, երբ որ ստորագրում էր փաստաթուղթ Սյունիքով կոմունիկացիաների ապաշրջափակման մասին եւ Ադրբեջանի միջանցք տրամադրելու մասին, համար այդ ժամանակ գոնե նա կարող էր չստորագրել որևէ բան, իսկ ես ձեզ վստահեցնում եմ, Ադրբեջանի համար եւ Թուրքիայի համար այնքան կենսական նշանակություն ունի Սյունիքով միջանցքի այդ ստացումը, որ վստահ եղեք, եթե Նիկոլ Փաշինյանը հունվարի 11-ին Կրեմլում ասեր, որ ես որևէ փաստաթուղթ չեմ ստորագրելու, միջև վերջին ռազմագերին եւ գերեվարված քաղաքացիական անձը չվերադարձվի, ես ձեզ վստահեցնում եմ, որ հանուն այդ կոմունիկացիաների ապաշրջափակման եւ հանուն միջանցքի, հա, Ալիևը անպայմանորեն համաձայնելու էր դրան, եւ բոլոր մեր գերեվարված անձիկ վերադառնալու են, լինենք անկեղծ, այսօր նույնիսկ միջազգային հանրության եվրոպական խորհրդի, եվրոպական խորհրդարանի, Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի ՄԱԿ-ի ճնշման տակ Ադրբեջանը հրաժարվում է, օրինակ, եվրոպական դատարանին ներկայացնել մեր գերեվարված անձանց իրական թիվ, ասում է, չկան, այս 72-ն էին, ովքեր գերեվարվել են նոյեմբերի 10-ի կապիտուլացիոն հուշագրից հետո, որոնցից մի քանիսին վերադարձվեց, բայց մենք շատ լավ գիտենք, որ առնվազն 188, հա, սա ես ասում եմ ենթադրյալ նվազագույն թիվ գերեվարված անձիկ, մենք Ադրբեջանում ունենք ցավոք, Ադրբեջանը կատեգորիկ հրաժարվում է ընդունել այդ թիվը, նրանց մասին տեղեկատվություն տրամադրել Եվրոպական դատարանին եւ
ես երբ որ եվրոպական դատարանում էի 1 ամիս առաջ, ամիս ու կես առաջ, ինձ ասացին, որ եվրոպական դատարանի վերջին 40 տարվա պատմության մեջ նման նախադեպ չի եղել, երբ որ եվրոպական դատարանը չկարողանա անդամ երկրից տեղեկատվություն ստանալ գերիների մասով եւ ստիպած լինի դիմել Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեին եւ անգամ նախարարների կոմիտեի պրեսինգից եւ ճնշումից հետո ցավոք սրտի Ադրբեջանը ասում է չկա այլ մարդ, քան այդ երևարված 72-ն են, որոնցից մի քանիսին վերադարձրեց եւ նրանք բոլորը ոչ թե ռազմագերիներ են, այլ դիվերսանտներ են, ահաբեկիչներ են։ Մենք ունենք ենթադրյալ նաեւ Մարալից բացի եւս 3 կնոջ մասին տեղեկատվություն, մեկը Էլզա Սարգսյանն է 34 թվականին ծնված տատիկ իր ամուսնու հետ, մյուսը մայր եւ դուստր Թունյաններն են, բայց ցավոք սրտի Ադրբեջանը եւս նրանց գերությունը հրաժարվում է հաստատել ցավոք։ Տիկին Զոհրաբյան, ինչպես կգնահատեք մեր գլխավոր ռազմական դաշնակցի Ռուսաստանի գործողությունները հետ պատերազմյան ընթացքում, սահմանների լարվածության, գերիների հարցով, որովհետև հաջող մեղադրանքներ են հնչեցվում, որ Ռուսաստանը բավականին ակտիվություն չի ցուցաբերում եւ նույնիսկ չգիտեմ, ինչ որ պայմանավորվածություններ կան Ռուսաստանի Թուրքիայի հետ։ Գիտեք, ես ասել եմ եւ կրկնում եմ, բոլոր են քաղաքական ուժերը, ովքեր Հայաստանում, այս Հայաստանում, իր պետական սահմանները խոցված Հայաստանում կփորձի հրահրել հակառուսական տրամադրություններ, կփորձի հրահրել հակառուսականություն, դրանք բոլորը դավաճան քաղաքական ուժեր են, որովհետև եթե չլիներ Ռուսաստանը, մենք չենք կարող ասել, թե պատերազմը ինչ ավելի ծայրահեղ եւ ապոկալիպտիկ երկ կարող էր ունենալ։ Ի վերջո Ռուսաստանն է եղել, որ եւ Լավրովը եւ դրանից հետո նաեւ Պուտինը մի քանի անգամ առաջարկել են կանգնեցնել այս արնահեղությունը, կանգնեցնել այն ժամանակ Հայաստանի համար շատ ավելի շահեկան պայմաններով, բայց ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանը, նորից եմ կրկնում, ոչ միայն հրաժարվել է, այլ նաեւ այդ մասին որևէ մեկին չի տեղեկացրել։ Եվ հիմա մենք տեսնում ենք, որ եթե չլինի Ռուսաստանի արկայությունը, ունա, հա, Հայաստանի սուվերեն սահմանին, ապա բնականաբար իրավիճակը, սահմանային իրավիճակը շատ ավելի կարող է սրվել եւ լարվածությունը շատ ավելի կարող է բերել ուղակի սահմանային բախումների։ Տիկին Զոհրաբյան, ինչ հետընտրական պրոցեսներ եք ակնկալում, հասկանալի է, որ Նիկոլը այդպես հեշտությամբ չի հրաժարվի իշխանությունից։ Գիտեք, երբ որ ինձ հարցնում են, ինչ է ամեն ինչ է ամենից շատ սիրում Նիկոլ Փաշինյանը եւ ինչից է ամենից շատ վախենում Նիկոլ Փաշինյանը, այստեղ մեկ բան կա. Նիկոլ Փաշինյանը ամենից շատ սիրում է իշխանություն, փող եւ փառք։ Նիկոլ Փաշինյանը ամենից շատ վախենում է կորցնել իշխանությունը, փողը եւ փառքը։ Բնականաբար Նիկոլ Փաշինյանը ինքնակամ, նույնիսկ եթե ընտրություններով լեգիտիմ ճանապարհով պարտվի, ինքը իշխանություն չի հանձնելու։ Այստեղ ես կարող եմ հենց հիմա գրել, ստորագրել եւ սա կարող եք ձեզ մոտ պահել, հետո մենք կխոսենք։ Ինքը ամեն ինչ անելու է քաղաքացիական բախումներ հրահրելու համար, կլինի դա նախընտրական, թե կլինի հետընտրական, ինքը չի տալու իշխանություն լեգիտիմ ճանապարհով, բայց ես կարծում եմ բոլոր խոհեմ քաղաքական ուժերը պիտի պատրաստ լինեն թույլ չտալու քաղաքացիական բախումներ, պիտի պատրաստ լինեն կասեցնելու հետընտրական զարգացումները, որովհետև ես նորից եմ կրկնում, Նիկոլ Փաշինյանը իշխանությունը պահելու համար զոհաբերելու է ամեն ինչ, այդ թվում նաև Հայաստանի պետականությունը։ Ցավոք, սա ոչ թե վատ կանխատեսում է, այլ սա իրատեսություն է, եւ երբ որ ինքը ասում է գնացեք ընտրական տեղամասեր, մեր թավշյա մանդատը փոխարինեք, կամ 100 հազարավոր հայրենակիցների ոտքերի տակ կհայտնվեք, սա սրանք բոլորը բռնության մեսիջներ են, սրանք բոլորը բռնության կոդեր են, որ հիմա արդեն հասարակության իր սեգմենտին նախապատրաստում է Նիկոլ Փաշինյանը, բայց մենք այսօր բավականաչափ լուրջ, այլևս անվտանգային խնդիրներ ունեցող վիճակում են գտնվում, եւ մենք իրավունք չունենք թույլ տալու մեզ
հասարակության մեր մի հատվածին հանել մյուս հատվածի դեմ։ Ես վստահ եմ, որ ընդդիմադիր քաղաքական ուժերը այսօր այլևս ունեն հանրային այն աստիճանի աջակցություն, որ կբռնեն Նիկոլ Փաշինյանի եւ Նիկոլ Փաշինյանի ագրեսիվ սեգմենտի ձեռքը, կբռնեն օրենքի ուժով, որպեսզի ինքը չկարողանա իրականացնել եւս մեկ մարտի 1։ Այսպես բառախաղ ստացվեց, բայց ճշմարտություն էր։ Տիկին Զոհրաբյան, շատ շնորհակալ եմ հետաքրքիր հարցերի համար։